nun hor jevor tvo jevok fuin sërpo amen. Սիրելի ավատացյալներ, այսօրվա ընթերցված ճաշու ավետարանը, որ քիչ առաջ ներկայացվեց ձեզ, ուրեմն վերցված է Հովանու ավետարան երկրորդ գլուխ 1-ից 11-րդ համարն է, որտեղ ներկայացվում է Կանայի հարսանիքը և նաև Հիսուս Քրիստոսի առաջին հրաշքը, որ կատարեց ինքը Քրիստոս դեռևս նախքան իր բուրը քարոշական գործնեություն սկսել է։ Ուրեմն Հովանես Մկրտչի կողմից մկրտվելուց հետո և գիտենք նաև անապատում փորձության ենթարկվելուց հետո մի որոշ կարճ ժամանակ Քրիստոս գալիս է Գալիլա, Կանա քաղաք և իր մասնակցությունը բերում այնտեղ կատարվող հարսանիքին։ Գալիլա հասնելու 3-րդ օրը Կանա քաղաքում հարսանիք կա։ Եվ Հիսուսի մայրը այնտեղ էր, հարսանիքի հրավիրվեցին նաև Հիսուս և իր աշակերտները։ Եվ երբ գինին պակասեց, մայրը Հիսուսին ասաց, գինի չունեն։ Ուրեմ հարսանիքի կարևոր պահին, ասենք, ամենաթեժ էսպես, այդ պահին հանկարծ գինին պակասում է, և իրականության մեջ, եթե գինի ժամանակին չմատուցեին, չհասցնեին, նա ովքեր որ հարսանիքին մասնակցում են, փաստորեն բոլոր պատասխանատուները և փեսային տանիքը, մի տեսակ կանգնելու էր ուրեմն ամոթանքի և խայտառակության առջև։ Եվ սա է պատճառը, որ մայրամը սրա մասին իմանալով ասում է Հիսուսին գինի չունեմ, և ենթադրվում է, որ աստվածամոր ազգակիցներից կամ հարազատներից, բարեկամներից մեկի հարսանիքն էր, որ ինքը մասնակցում էր և հրավիրվել էր Քրիստոս նաև իր աշակերտների հետ միասին։ Եվ Հիսուս նրան ասաց, ինչ ես ուզում ինձանից, ով կին, իմ ժամանակը դեռ չի հասել։ Հիմա դուք էլ եք մտածում, որ այս արտահայտության մեջ կոպտություն կա, որտեղ շատները այդպես են մտածում, մանամատ ով կին արտահայտությունը։ Հիմա երբ որ մենք ուսումնասիրություններ ենք անում, ուրեմն և արևելյան, և հրեական լեզվամտածողության մեջ, խոսակցական այդ բառապաշարի մեջ, այստեղ ասենք, որը այդպես կոպիտ արտահայտություն երբեք չկա, և սա սովորական երևույթ է, կարծես ով կին ասելով տիկի։ Հիմա այս պահին ես հիշում եմ, որ մեկ անգամ առիթն ունեմ մեկի հետ, այս հատված հենց այս կարծես խոսքի հետ կապված, խոսում էին Մևլուն այդ մարդու մեջ, մասնավոր բողոք դժգոհություն կար, ասում է թողասեր ով մայր, և ոչ ով կին, կամ մտածում ենք տիկին և այլն։ Հիմա Ժորջան, ասենք, որ այստեղ մենք նման բան չենք տեսնում, և նորից ասում եմ, որ այդ ժամանակաշրջանի խոսակցական լեզվի մեջ սա սովորական երևույթ է, և միշտ հիշեք, և Քրիստոս մասնավոր կերպով այսպես դիմեց իր մորը, առավել ևս նրա մեջ նախանձախնդրություն առաջացնելու, որպեսզի իր բարեխոսությունը բերի, Աստվածամայրը իր բարեխոսությունը բերի որդու առաջ, Հիսուսի առաջ։ Հիմա որ շարունակենք, այդ ամենիչը շատ լավ նաև կտեսնենք և ես ձեզ կներկայացնեմ։ Նրա մայրը սպասավորներից ասաց, ինչ որ ձեզ ասի արեք, այնտեղ կային քարե 6 թագուկներ հրեաների սովորության համաձայն մաքրվելու համար, նրանցից յուրաքանչյուրը շուրջ 100 լիտր տարողություն ուներ։ Հիսուս նրանց ասաց, լցեք այդ թագուկները ջրով և լցրին բերնե բերան։ Տեսեք, լցրեցին բերնե բերան։ Ասում ենք, չէ, աստվածամոր բարեխոսության կարևորությունը նաև մեզ համար, և Հիսուս նախանձախնդրություն դրեց, որպեսի աստվածամայրը բարեխոս լինի, և լցվեցին բերնե բերան։ Ինչ է ասում, 600 լիտր, 600 լիտր։ Հիմա դուք գիտեք, որ այս ամեն ինչ ի վերջո ջուրը փոխակերպվեց գինու։ Այսինքն այդ 600 լիտրը չեմ կարծում, որ ամբողջությամբ պիտի խմբվեր այդ հարսանիքի ժամանակ, բայց բերել է բերան, ոչ թե պակաս։ Ինչն է կարևորը, աստվածամոր բարեխոսությամբ
Հիսուս Քրիստոս Աստված պատրաստ է ասահման անչափելի ամբովանդակելի, չգիտեմ, սահման չափ չունեցող իր օրդնությունը բերելու ողորմությունը եւ նաեւ ներողամտությունը մարդու նկատմամբ։ Դրա համար, երբ որ մենք խոսում ենք սրբերի բարեխոսության մասին, առաջին հերթին այս հանգամանքն ենք շեշտում, որ նախ Աստվածամայրը երկրորդ պատմական անձնավորությունն է, Քրիստոսից հետո մեզ համար ամենամեծագույն բարեխոսը, սրբերի եւ սրբուհիների թագուհին, եւ ի վերջո ինքը հանդիսացավ այս սրբություն սրբոցը, որից պիտի ծնվեր մարդացյալ Աստված, եւ Աստվածամոր արունից Քրիստոս կազմեց իր մարդկային բնությունը, եւ գիտենք, որ նաեւ իր արյունն էլ թափեց մարդու մեղքերի թողության համար, մարդուն հավիտենական կյանք ստանալու համար։ Եվ ասաց նրանց. Հիմա վերցրեք եւ տարեք սեղանապետին եւ նրան տարան։ Եվ երբ սեղանապետը ճաշակեց գինի դարձած ջուրը ու չէր իմանում, թե որտեղից է, բայց սպասավորները, որոնք ջուր լցրեցին, գիտեին, խոսեց Փեսայի հետ եւ ասաց. Ամեն մարդ նախ ընդիր գինին է մատուցում, եւ երբ հարբած են, այն ժամանակ վատը, իսկ դու ընդիր գինին մինչեւ հիմա պահել ես։ Հիսուս այս առաջին նշանն արեց Գալիլեայի Կանա քաղաքում, որպես սկիզբը նշանների, եւ հայտնեց իր փառքը, ու նրա աշակերտները հավատացին նրան։ Սիրելի հավատացյալներ, աշուշ կարծում եմ բոլորը դեռ նաեւ արժևորում եք երկրորդ կարևոր հանգամանք է ավետարանական ընթերցված հետ կապված, ուրեմն Հիսուս Քրիստոսի, ինչը ասամասերը, գութը, կարեկցանքը, ուրեմն այն մարդու նկատմամբ եւ այն մարդկանց նկատմամբ, որոնք ինչ-ինչ հանգամանքներով, ինչ-ինչ պատճառներով կարող են նաեւ խնդիրների, պրոբլեմների եւ տարատեսակ ու տարաբնույթ փորձությունների առջև կանգնել։ Հիմա Փեսան, հարսանիքի բոլոր այդ կազմակերպիչները կանգնեցին փորձության առջև, եւ Հիսուս Քրիստոս իր առաջին հրաշքը, իր ուրեմն աստվածային հրաշագործ զորությամբ ջուրը դարձրեց գինի եւ կարողացա դրանով նաեւ բերելու գութը, կարեկցանքը, սերը մարդու նկատմամբ։ Հիմա եթե հիշում եք, քանի անգամ Քրիստոս, երբ որ բժշկություններ էր կատարում, ինչ էր ասում, ասում էր, այլևս մեղքի գործ։ Այսինքն հրաշքները, երբ որ մենք շատ անգամ մտածում ենք առիթ է, որ Քրիստոս հայտներ, որ իսկապես ինքն է Մեսիա, Աստծո որդին, Փրկիչը, որ եկել են մարդուն հավիտենական կյանք շնորհել, բայց առաջին հերթին իր հրաշագործ զորությամբ բերում էր իր գութը, կարեկցանքը, ողորմությունը եւ հատկապես ներողամտությունը մեղավորի նկատմամբ։ Ինչ ենք ասում, Քրիստոս սիրով արդարպետություն հաստատեց։ Հիմա այս բժշկությունների հետ միասին մենք այս Կանայի հարսանիքից հետո արդեն Քրիստոսին տեսնում ենք աշակերտական խումբ անմիջապես հավաքելուց հետո լեռան քարոզում, որտեղ ներկայացում իր ամբողջ նոր վարդապետությունը, սիրով վարդապետությունը։ Հիշենք լեռան քարոզի մեջ նախ չեկա օրենքներն ու մարգարեները քանդելու, այլ լրացնելու, եւ ինչն էր այնտեղ մարդկային հարաբերությունների մեջ, որպիսի չլինի ատելությունը, թշնամանքը, ողակալությունը, սիրեցեք ձեր բոլոր թշնամիներին, ով երես ապտակում է մյուսն էլ դեմ տալ, այսինքն ներողամիտ լինել, չարին չարով չպատասխանել, անիծողին օրհնել, ով բամբասում է քեզանից իրեն համար աղոթել, մարդկային հարաբերությունների մեջ սերը, ներողամտությունը միմյանց նկատմամբ։ Երկու կարևոր այս հանգամանքները, սիրելի հավատացյալներ, կապված Աստվածամոր բարեխոսության են
եւ Քրիստոս պատրաստ է ամեն մեկին իր իսկ փորձության մեջ հասնելու բերելու իր աջակցությունը եւ առաջնորդությունը։ Սեր մերձավորի նկատմամբ, սեր անծանոթի նկատմամբ, սեր թշնամու նկատմամբ, ընկերոջ նկատմամբ, հիշում եք բարի սամարացու առակը, երբ որ Քրիստոս խոսեց սիրո մասին, եւ երբ որ ներկայացրեց ամենակարևոր պատվիրանը, որ պիտի սիրես քու Աստծուն քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ զորությամբ, եւ հաջորդը ասեց քու ընկերոջը քո անձի նման, այնտեղ հարց տվեցին, ով է իմ ընկերը, եւ պատմեց բարի սամարացու առակը։ Այսինքն, ընկերը այն է, ով ցավ ու տառապանքի նեղության եւ դժվարության մեջ։ Հիմա սիրելի ավատացյալներ, մինչև այս պահը մենք խոսում էինք մարդկային հարաբերությունների մեջ կարևոր սիրո ներողամտության այդ դրսևորման մասին, բայց սրանից առավել ինչ կա սերը Աստծո նկատմամբ։ Եվ սերը Աստծո նկատմամբ սովորական բացողություն չէ։ Ինչ է ասում Քրիստոս, ասում է, եթե մեկը ասում է, ես Աստծուն սիրում եմ, բայց իմ խոսքը չի պահում, սուտ է ասում։ Մեր սերը ինչպես պիտի դրսևորվի։ Երբ որ առիթ ունենանք նախանձախնդրություն ունենալու, մեր մեջ ջերմեռանդություն ունենալու Աստծո կամքը գործադրելու մեջ, Աստծո խոսքով եւ պատվիրաններով ապրելու, մենք ինչ ունենք Աստծուն տալու։ Ինչ կարող ենք տալ Աստծուն։ Սեր եւ ջանք ու երանդ, իր խոսքը, իր պատգամներն ու պատվիրանները պահելու, այսինքն նույն ձևով ապրելու մարդասիրության մեջ։ Եթե մենք պատվիրանն ենք պահելու, ծնողին ենք հարգելու, պատվելու ենք, սիրելու ենք մերձավորին, ներողամիտ ենք լինելու մեղավորի նկատմամբ, սիրելու ենք մեր ընկերոջը, եղբորը, իսկ առավել եւս աստվածային սերը մեզ իջեցնում, հասցնում է մարդասիրության եւ ներողամտության։ Սիրելի ավատացյալներ, տեսեք առաջին հրաշքը, որ Աստված Քրիստոս ջուրը դարձրեց գինի։ Հիմա սա քարոշական իր առաքելության հրապարակային գործնեության սկիզբն է։ Հիմա վերջում հիշում եք ինչ եղավ, վերջին ընթրիքը, այդ նույն գինին դարձրեց իր արյունը, ասեց խմեք, դա է իմ արյունը, որ թափվելու է մարդկանց մեղքերի թողության համար։ Եթե մենք պետք է ջանք ու երանդ ունենանք խոսքի համաձայն ապրելու Աստծո, բայց պիտի նաև հասկանանք, որ սխալվում ենք բոլորս, պետք է առիթ ունենանք միշտ անդրադառնալու մեր ներքին կյանքին, խոստովանվելու, անկեղծորեն զղջալու, թողություն խնդրելու եւ հիշելու, որ վերջին ընթրիքի ժամանակ ասեց, այդ ամենը կատարեք իմ հիշատակի համար, եւ հաստատեց պատարագի խորհուրդը, այստեղ գալու, խոստովանվելու, թողություն խնդրելու, տիրոջ մարմնի եւ այրան հետ հաղորդակցվելու, որպեսզի կարողանանք միշտ մեղ գործելուց հետո էլ վերաստատվենք եւ հարատևենք Աստծո որդեգրության եւ երկնքի արքայության ժառանգորդության մեջ։ Շնորհ սեր Տիարն մերո Իսուսի Քրիստոսի, եղիցին ձեզ եւ ընդամենեսյաս ամեն։